Դժբախտության 5 տարին Հայոց պատմություն շարքից 5 տարուց ավել ցավ կսկից ու ահ Սարսափու ավեր, պատերազմ ու մահ Գյուղեր, ավաններ ու շեներ հանձնվող Իսկ խաղաղ պահին զինվորներ խանձվող Ամեն օր կսկից տագնապ մահվան լուր Արակ ընդլայնվող մի եռաբլուր Շեներ, որ դարձան արտասվելու վայր ու ձերբակալված հերոսածին մայր։ Բայց ով է արդյոք այս ցավը սփռել, ով է ազգ, պատիվ ու խիղճը սրբել, որտեղից եղավ աղետն այս ահեղ, թշնամին բերեց, թե հայը անմեղ, անմեղ հայ հիմա, կռացած լսիր, որ քեզ չտանջես պատրանքներով սին, դու չարիքն առար, ձերքերիդ մեջ զույգ, դու պատանգ դագաղ դարձրիր քեզ գույք, հողը քո տակից գնում է կորչում, բայց դու կայֆեր ես բռնում քո որջում, ոչ հավատում ես, ոչ էլ կասկածում, նստած կոֆե ես խմում կասկադում, ջերմուկ է մտնում հորդան դոփելով, դու քո գրդոնն ես անում օփելով, զոհված տղերքի մայրեր են ծեծում, նստած լափում ես քո փնթի խցում, 15 թվին էլ դու նույնն ես եղել, երբ հայրենակցիդ արյունն են հեղել, ասել ես տեղն էր, թող պահեր կարքին, սա պաշտպանում էր Համիդին նախկին, ու քոպեսների բազմամարդ թայֆով, հետո իհարկե մորթվել ես կայֆով, լռել ես կեղծել քո բառն ու տառը, դարձել թշնամու կամակատարը, դու հայ ես, եթե եղավ գենոցիդ, Բարի տեղ մի դիր, դու նայիր հացիդ, աչքերիդ արչև կործրու երկիրդ, բայց բրերումդ պինդ պահիր իրդ, Անդրանիկին ես վտարել դու օձ, Կոմիտասին ես տարել գժանոց, իշխանությունից առել ես կաշարք, ու չարենցին ես մատնել դու գարշանք, դու մարդասպանին ասել ես գրկիչ, Թալյաթին անգամ սեղմել ես գրկիդ, ծախել ես, փախել, կամ էլ լռել ես, մեռած շնչող ես, շնչող մեռել ես, ո լռողները, այդ լռողները, իրենց մայրերին այդ լռողները, երկիր եք տվել լռել ծախվելով, պաշտոնյաների դրից կախվելով, գեներալներով ու կոմենթերով, հայհոյանքներով ու կոմենթներով, Հայի փոխարեն ֆեյքերն են խոսում, ընթացքում ազգի արյունն է հոսում, կես միլիոնի չափ հայեր այլանդակ հերոսի մորը գրում են տականք, իսկ իրենց ֆեյքյան տներում փնթի, իրար են ինվում հեր մեր ու որդի, քրվում են ծախում ու ավելացնում, թե արևմուտքն է ազգին փչացնում, լինի արևելք, հարավ, արևմուտք, ոչ մի տեղ չկա ձեզ պես թափթփուկ, աշխարում ոչ մի ադրբեջանցի քֆուր չի գրի մորը զոհվածի, իսկ դուք կգրեք ձեր էք ու որձով 5000 տարվա պատմության փորձով, ու շատ են դրանք, շատ ու հայ կոչվող, սրանք թշնամուն ասում են կոչվոր, բայց որ վիժված կեն, չի մանա ոչ ոք, ծախվում է խմբով, տնով ու որջով, նրանց ասացին, դուք շատ հպարտ եք, բայց քանզի մի քիչ անդուր ու քյարթ եք, կպչացնենք ձեզ հատիկ առ հատիկ, կսարքենք սողուն, առրետ կամ կապիկ, ամբողը հրճվեց, ամբողը տրժած, ու երկու տարի մնաց բժժած, հետո մահ տեսավ, տեսավ ցավ գերի ու հետո ընտրեց այդ ցավաբերին, 2 միլիոնից ավելի մարդիկ թշնամուն տվին մի ողջ հայրենիք, Արցախ ու Սյունիք, Ջերմուկ ու Տավուշ, ու հայրենիքից թողեցին մի հուշ, ձեր դավաճանն էլ մի օր կկորչի, բայց դուք կմնաք ինչպես մի ոչիլ, ծառայել եք դուք երկիր հանձնողին, ու չեք հանձնվի երբեք մայր հողին, գեներալ լինես, արտիստ, ոստիկան, սերնդե սերունդ կոչվես սրիկա, չարին ես օգնել, լռել ես վարձկան, դու գերդաստանով անիծյալ դարձար, որ դավաճանին սիրել եք հատուկ, դուք ու թշնամին, թշնամին ու դուք, հայերը իրենց երկիրն են քանդում, Մայր Հայաստանին փակել են բանտում, մենք ժողովուրդն ենք ասում են դրանք, դու ժողովուրդ չես, թերմածքն ես նրա,
Ժողովուրդը հայ, դա ուժ է եւ միտք, դա սեր է, ոգի, ցասում, սուր ու գիրք, հողին շունչ տվող ազնիվ գյուղացին, քուչակը հանճար ու նարեկացին, Անդրանիկ, Սերոփ ու Շարլ Ազնավուր, հենց դա է կոչվում հայոց ժողովուրդ, զինվորն է զոհված ժողովուրդը հայ, իսկ նրա մայրը Հայաստանը մայր, դուք շատ եք, բայց ձեզ հայ ասող չկա, հայերը քիչ են, աշխարհն է վկա, շատ ինչ է թե ոչ բռի անասուն, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք ենք մեր հողը, ցորենը, հասկը, ու մենք անպարտ ենք, ինչպես հայ ազգը։ Հայոց պատմություն գրքից։